Բարև ձեզ սիրելի քույր եղբայրներ, այսօր նորից մեր սերտողության ընթացքի շարունակությունն է, սիրելի քույրեր եւ եղբայրներ, եւ հասել ենք դատավորած գրքին։ Աղոտ կանենք ամեն բանից առաջ Տիրոջ ներկայությունը խնդրենք ու անցնենք սերտողությանը։ Ամենակարող իմ հայր, մենք շնորհակալ ենք քեզանից։ Մենք մեծարում ենք քո բարի ու սքանչելի անունը իմ հայր, որտեղ դու սուրբ ես, օրհնյալ իմ Աստված, որտեղ դու արդար ես ամենակարող իմ Տեր եւ ամենակարող ես։ Ոստի խնդրում ենք խոնարհվելով քո առաջը իմ հայր, որ դու մեզ արդարությանդ մեջ, սիրոտ մեջ առաջնորդես ամենակարող իմ Տեր։ Եվ մենք այս սերտողությունները, որ անում ենք ամենակարող իմ Տեր, թող լինի քեզ հաճելի, կամքիդ համապատասխան իմ հայր եւ ամեն բանը թող լինի հոգիից սովորեցնելով իմ Տեր, փառք քեզի, որպեսզի մենք հասնենք նպատակակետին, որպեսզի մենք հասնենք երկինք, որպեսզի մենք հաճելի լինենք ու քո կամքը միայն կատարենք իմ Տեր, փառք քեզ։ Մենք խոնարհվում ենք քո առաջ ու մեծարում ենք քո բարի անունը, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի, ալելույա, ամեն։ Ամեն։ Սիրելի քույրեր եւ եղբայրներ, մենք Հեսուի գիրքը ավարտեցինք անցած սերտողության ժամանակ, Հեսուն փոխարինեց Մովսեսին եւ Քանանի երկիրը գրավելուց հետո, մտնելուց հետո Հեսուն բաժանեց Իսրայելի ժողովրդին այդ տերիտորիան։ Այսինքն ամեն մեկին իր անունի համապատասխան Աստծո հրամանով, Աստծո կամքով բաժանեցին այդ երկիրը։ Եվ Հեսուն ավեն 110 տարեկան հասակում մահացավ։ 110 տարեկան հասակում մահացավ Հեսուն ավեն, սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Ու Հեսուին փոխարինեց Հուդան։ Երբ որ նրանք Տիրոջը Իսրայելի ժողովուրդը Տիրոջը աղաղակեցին, ով գնա մեր առաջից հիմա պատերազմելու կռվելու համար, Աստված ասեց թող Հուդան գնա։ Եվ Հուդան էլ խնդրեց Շմավոնին, ասեց կգաս իմ հետ կռվելու, գնանք։ Եվ Շմավոնն էլ Հուդայի հետ միացավ, միասին կռվեցին փղշտացիների դեմ, քանանացիների տերիտորիան, երկրի մարդկանց դեմ։ Մենք անցած հաղորդումների ժամանակ խոսեցինք, ամենքսեր հասկացանք, որ Քանանը դա մեղքի երկիրն էր, մեր նույն ամենքսեր գիտենք, որ Աստվածաշունչը մեր մեջ է կատարվում։ Այս ինչ որ սերտում ենք մենք դրսի օրինակներով, պատմական օրինակներով, այս բոլորը հոգևոր մեր մեջ է կատարվում, սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Եվ Քանանն էլ է մեր մեջ։ Մենք Եգիպտոսից, երբ որ հրաժարվեցինք, դուրս եկանք, այսինքն մարմնի հարստահարումից, երբ որ մենք մեր մարմնից մենք ֆիզիկապես դուրս չենք կարող գալ, բայց մենք մեր մտքով մարմնի մեղքերից հեռանում ենք, դուրս ենք գալի։ Գալիս ենք մի երկիր, մի հասկացողության վրա, որ այս հասկացողության մեջ բնակվում են մինչև Քրիստոսին գալը, մինչև մեր հավատքը ընդունելը, այս մեր հասկացողության մեջ աշխարհիկ հասկացողություններ բնակվում։ Այսինքն մեր աչքի ամեն եղածը կուրքերի ենք պաշտում, կուրքերի ենք ծառայություններ անում, մեր աչքի ցանկացածը, մեր մտքի ցանկացածը, աչքի տեսածը կատարում անում ենք, իշխանավոր կարում ենք, բայց ամենը չարությամբ հակառակ Աստծուն։ Դրա համար Աստված ասեց, այդ հասկացողությունները դեն գցեք ու այդ տերիտորիան, այդ միտքը ուղեղը որ տվել եմ ձեզ, դուք բնակվեք այդ մտքի ուղեղի մեջ, այսինքն արդարությունը, բարիությունը եւ սերը թող բնակվի այդ ուղեղի մեջ։ Եվ դուք այդ հասկացողությունով ժառանգեք ամբողջ երկիրը, ամբողջ աշխարհը, ամբողջ այդ կյանքը, կաթու մեղր կբխի ձեզանից։ Այսինքն այդ երկիրը, այդ հասկացողությունը ձեզ կաթու մեղրով կկերակրի ձեզ միշտ։ Եվ սիրելի քույրս եւ եղբայրս, մի որոշ ժամանակ անցնելուց հետո տեսեք երկրորդ գրքի մեջ է տալի դատավորած, ասում է Իսրայելը Տիրոջ աչքին չարություն արեց եւ Բահաղը պաշտեց։ Բահաղ նշանամատեր, որը նվաճելով կհաղթի։ Երբ որ Իսրայելի ժողովուրդը տիրեց կաթու մեղր բխող երկիրը, մենք անցած սերտողությունների ժամանակ իմացանք, որ երբ որ անապատից դուրս եկավ, մտավ Քանանի խոստացյալ երկիրը եւ այն օրը, որ Քանանի պտղիցը կերավ, արդեն մանանեն սկսեց դադարել։ Էլ չգալ, անապատային պտուղը այդ մանանան նրանք չկերան։ Եվ երբ որ կերան այս մանանան ու հաղթեցին ժողովուրդներին, կարծես թե սկսեցին մոռանալ Աստծուն։ Հիշեք Եգիպտոսից դուրս գալու ժամանակ, երբ որ ծովը Կարմիր ծովին հանդիպեցին, հետևից եգիպտացիներն էին գալիս, դեմից արջևից ծովն էր, տեղ չկար, արդեն շրջափակման մեջ էին կարծես ու պետքա մահանային, սկսեցին տրտնջալ Աստծո առաջին։
որ մի քանի օր կամ մի ամիս առաջ Աստված այնպիսի հրաշքներ էր արել Իսրայելի, Եգիպտոսի մեջ Իսրայելի ժողովրդի համար, շահերի համար, Իսրայելի, նրանք մոռացան ու սկսեցին տրտնջալը ասուն։ Նմանապես մարդ հասկացողությունը սա ինչ ուզում ասի, տեսեք, ստեղ էլ Քանանի երկիրը տիրեցին, գրավեցին ազգերին ու ասուն թողեցին, սկսեցին Բաղաղիմին պաշտել։ Մի տեսակ կարծես մեր համար զարմանալի է, երբ որ մենք մտածում ենք մարմնավոր հասկացողությունով։ Շատ զարմանալի է ու տարօրինակ է, ոնց, այդքան բանը տեսան, ծովը բացվեց, փրկվեցին, անապատում ինչ էր ասես, երկնքից կերակ ու կերան, թափեց կերան։ 40 տարի պատկերացնում եք անապատում, կանաչների մեջ չեք, անապատում, քարերի, փոշիների մեջ 40 տարի իրաց կոշիկները չմաշվեց, շորերը չմաշվեց, չհնացավ։ Սա հրաշքներ է, որը այդքանից հետո նորից Իսրայելի ժողովուրդը թողեց ասում, պաշտեց ուրիշ աստվածների, Բաղաղիմի ստեղ։ Ինչ է սա նշանակում, սիրելի քույրեր եւ եղբայրներ, սա մարդու էությունն ու հատկությունն է։ Երբ որ ես սա կարդում եմ, ես չեմ ասում, «Արա ինչ ձևի ազգ են էլ այդ Իսրայելի ազգը, ինչ պնդաճակա չոր գլուխ ազգ են եղել»։ Այդքան բանից հետո նորից ուրանում են ասում, նորից չեմ պաշտում։ Նորից մեղք են գործում ասու առաջին։ Ես այդպես չեմ մտածում, թե շատերն են մտածում։ Ես մտածում եմ, որ ես եմ դա։ Այդքան ասու հրաշքը տեսել եմ, ես ասու հրաշքով եմ եկել դարձի Քրիստոսին։ Այնպիսի հրաշքներով, որ ես խոսացել եմ այդ մասին 200-րդ թողարկման մեջ իմ ապաշխարության մասին։ Այնպիսի հրաշքներ արել Աստված ինձի, որ ես դա գերբնական հրաշք է։ Դա գերբնական հրաշք է, զարմանալի է իմ համար, իմ կյանքի համար։ Եվ այդքան բանից հետո գալիս է մի պարագա, որ ես մեղանչում եմ ասու առաջին։ Նույնը ես եմ ինչ-որ ստեղ Իսրայելն է։ Եկեք չգցենք հին Իսրայելի վրա, մենք առոք փարոք մտով մենք լավն ենք։ Մեր մասին է սա գրված, սիրելի քույրես եւ եղբայրս։ Լավ, երբ որ ես կարդում եմ ստեղ Իսրայել, դու իմացի հավատքի ժողովրդի մասին ասում, իսկ երբ որ ես ասում եմ Իսրայել հավատքի ժողովուրդ, դա նշանակում է ես եմ հավատքի ժողովրդի մեջ։ Ինձ էլ է դա վերաբերվում։ Ձեզ էլ է վերաբերվում, ամեն մարդ, որ հավատքի ժողովրդի մեջ եք։ Ամեն հրաշքները տեսնում եք, աստվածային մեծ զորությունները տեսնում եք ու հետո մեղանչում եք ասու առաջին։ Նույնը մեր հետ է կատարվում, որտեղ դա մեր մասին է գրված։ Մի խոսքով, Բաղաղիմ Իսրայելի ժողովուրդը սկսեց Բաղաղիմին պաշտել։ Բաղաղիմ նշանակում է Տեր, որը նվաճելով կտիրե։ Այսինքն, երբ որ Քանանի երկիրը գրավեցին, երբ որ այդ զորությունները հրաշքները տեսան, արդեն իրանք իրանց մեջ սկսեցին իրանց վրա այդ ամբողջ զորությունն ու ուժը դնել իրանց վրա, ասենց ասած, վերցնել իրանց վրա, որ մենք արեցինք, մեր ուժով արեցինք, մենք նվաճելով հաղթեցինք, նույնը այսօր մենք մեր մեջ կատարվում է, եկեղեցու վրա ենք իշխում։ Սա այս խորհրդապատկերն է, եթե մեկը եկեղեցու վրա է իշխում, նվաճելով է հասնում, մարդկանց լռեցնելով, հրամայելով, սես չանեք, սենց անեք, սես բդի անեք եւ այլ, սա մարդկանց վրա իշխելու տիրել է, նշանակում, որը ասու համար կուրք է։ Մեր Եհովա Աստվածը չի սիրում տես բան։ Մենք պետք է ամեն բան մեր Եհովա Աստծու վրա դնենք։ Չէ որ ինքն է սկիզբը, չէ որ ինքն է մեր հետ ամեն ինչ անում, ամեն բանին անում եւ ինքն է մեր հոգիների տերն ու փրկիչը։ Իրա որդին, որը ուղարկեց վերջին հաշվով ինքն ու որդին Քրիստոսը մեկ են, նույնն են։ Տեսեք, եւ Տիրոջ բարկությունը Իսրայելի վրա բորբոքվեց, որ այդքան բանից հետո նորից Բաղաղիմի սկսեցին պաշտելը։ Ու Աստված ասում է, Եհովա Աստվածն ասում է, տեսեք, ես էլ իրենց առաջիցը այն ազգերին չեմ հալածի։ Այն ազգերին իրանց առաջից չեմ հալածի։ Այսօր մեր թերությունների, մեր սխալների պատճառով, մեր ներսի հատկությունները, մեր հին ադամական, մեր հասկացողությունները, երբ որ մեղանչում է ասու առաջին, ասու բարկությունը գալով, այդ մեր հին մտածմունքները արմատախիլ չի անում Աստված։ Բարկությունը ասու գալով, ասում է, ես էլ իրաց չեմ հալածի, իրաց թշնամիներն իրաց առաջից չեմ հալածի։ Որոնք են մեր թշնամիները, ովքեր են մեր թշնամիները։ Ստեղ հեսա հիմա ես կկարդամ որոնք են ու մեր մարմնավոր թշնամիներն էլ կասեմ, թե որոնք են սիրելիներ։ Տեսեք, սրանք են այն ազգերը, որը Տերը չհալածեց Իսրայելի ժողովրդի առաջից, որ փորձե Իսրայելի ժողովրդին։ Փղշտացիների 5 նախարարները, փղշտացի նշանակում է գաղթել։ Գաղթողների 5 նախարարները։ Ինչ է նշանակում գաղթել։ Երբ որ մենք միտեղ կարդում ենք Աստվածաշնչից
ու դրա պատասխանը չիմանալով գաղթում ենք։ Գաղթել նշանակում է մի տեղից տեղափոխվել, փախչել մի ուրիշ տեղ։ Երբ որ ես կարդում եմ, որ Աստված ասաց, որ մի ինչ-որ մի օրինակ, որ Աստված մեղ գործող եղբորը տունը չթողես, կամ սիրի քո եղբորը քո անձի պես, ծննդկանից հավ քաշես Պողոս առաքյալը եղբոր համար, որ Քրիստոս շահի, այն մարդու համար, որ բերի Քրիստոսին, եւ գալիս է մի պահ, ես գաղթում եմ այդ հասկացողությունից, այդում եմ այն տեղը, որ տեսեք գրված է մեղ գործողին տունը տեր մի թող, հանեք գցեք եկեղեցուց դուրս, գաղթել հասկացողությունը, ես դրա հոգևոր միտքը չեմ հասկանում, բայց տեղից տեղ եմ գաղթում, մտքից միտք եմ գաղթում։ Հենց սրանք Իսրայելի թշնամիներն են, այսինքն հավատքի ժողովուրդը, եթե ես ուզում եմ անկեղծ լինեմ, ես չեմ կարող համ սիրեմ, համ ատեմ իմ եղբորը, կամ պետքա սիրեմ, կամ պետքա ատեմ, չպետքա գաղթեմ մի տեղից մյուս տեղը։ Երկու խոսքն է թեև գրված է, բայց պետք է երկու խոսքի մեջ էլ ես լինեմ, հասկանամ այդ երկու խոսքն մտքերն են, ու երկու խոսքի մեջ մնամ ես։ Հաստատությունս պետք է լինի աստվածային խոսքի մեջ, ոչ թե գաղթել ես մի խոսքը թողել են մյուս խոսքը, այս մյուս խոսքը ձեռ չի տալի ինձ հետ մի ուրիշ խոսքը։ Ես շատերից եմ լսել 10-րդի մասին, ոնց են գաղթում, տեղից տեղ փնտրում են մի բառի հետևից բռնում են այդ բառը, որ իրաց 10-րդ միտքը առաջ տանեն։ Մեկը գաղթում են ընդեղից մի ուրիշ տեղ, մի ուրիշ խոս, որ մեկը մեկի հետ կապ չունի, սա աստվածային չի։ Եվ ստեղ Աստծո բարկությունը դուրս է գալի արդեն։ Երբ որ աստվածային բարկությունը դուրս է գալի, Աստված մատնում է նրանց Զուարակ թագավորի ձեռքը ստրկության, այսինքն Զուարակել մենք նորից անցած հաղորդումներից իմացանք, որ կար, Զուարակ, Երինջ եւ այլ այս հասկացողությունները ստացված հասկացողությունն է։ Ինչ որ մի գին ունեցող հասկացողությունն է մեր կյանքի մեջ, որը դրանք պետքա զոհենք Աստծո առաջին։ Եվ Աստված Զուարակին ստրկության մատնեց, այդ մարդիկ, որ գաղթում են, այդ մարդիկ, որ թափառական են Աստծո խոսքի մեջ, այն մարդիկ, որ Բահաղիմին են պաշտում, այսինքն տիրելով են ժողովրդի եկեղեցու վրա, հավատքի ժողովրդի վրա, տիրում են, իշխում են, հրամայում են, սենց արա, սենց չես լսում ինձի, Աստված ինձի կարգերա, որ ես եւ այլ, ու այսպես ճշում են գործադրում մարդկանց վրա, քույր եղբայրների վրա, նրանց Աստված մատնում է Զուարակին, այսինքն ստացվածքին, որ պաշտեն։ Ինքստինքյան այն մարդը, որ տիրում է մեկի վրա, ինքստինքյան իր մեջ առաջանում է մի միտ, որ իրանից մի բան օգտվի, մի բան շահի, քանի որ տիրում է իր վրա։ Սա հոգևոր խորհուրդներ են, որը նաև նորից եմ կրկնում, կատարվում է հոգևոր մեր կյանքի մեջ, ամեն մարդու կյանքի մեջ, եկեղեցու մեջ, ընդհանուրի մեջ կատարվում է, Աստծո խոսքը կենդանի է։ Հավիտյանս հավիտյանից երեք այսօր հավիտյան կենդանի է, մեռած չի Աստծո խոսքը, եւ կատարում է բոլորը մեր մեծ սիրելիներ։ Տեսեք, եւ իսրայելացիները խնամություն արեցին, այսքան բանից հետո նորից Աստված նորից Աստծո առաջ չարություն են անում Իսրայելի ժողովուրդը եւ խնամություն են անում քանանացիների հետ եւ իրենց Տեր Աստծուն մոռացան եւ Բահաղիմը եւ Աստարովթը պաշտեցին։ Բահաղիմ նորից Տեր, որը նվաճելով կտիրե եւ Աստարովթը նշանակում է աստղ։ Աստղ, որ փայլում է, իր ճարպկությամբ, իր ասենք դիրքով, մարդկա դիրք ունի, մարդկա գրավում է, կարում է մարդկանց հրամայի գրավի, իսկ մարդկա չի կարում։ Հասկանում եք, սա աստղ է, որին որ հենց մեկը մի քիչ աշխուժ ալնեմ, ճարպիկ ալնեմ, իր խոսքով, իր տիրելով, իր բանով նա աստղ է համարվում արդեն։ Ու Իսրայելի ժողովուրդն էլ, այսօրվա մեր հավատքի ժողովուրդն էլ, մենք էլ sense ասած, պաշտում ենք դրան։ Ես չեմ ասում չոքում ենք իրանց առաջ աղոթք ենք անում եւ բայց մենք հոգով մտքով ենթարկվում ենք իրան։ Եթե ես Եհովայի ասած խոսքը չեմ լսում եմ այդ մարդու խոսքը, նշանակում է Եհովա ասում չեմ պաշտում, թողել եմ իրան, պաշտում եմ այս մարդուն։ Նույն իրավիճակն է, նույն միտքն է, սիրելի քույրս եւ եղբայրս։ Եվ այսօր մարդիկ, տեսեք, մի հոգի ինձի, որ նոր է հավատքի մեջ ինձ ասում էր, ինչ ես գտել 50-ականների մեջը, հələ դուրս արի տես աշխարհում ինչ է կատարվում, հələ տես ինչքան հազարավոր եկեղեցի, հազարավոր մարդիկ կան այս եկեղեցում, հələ տես հովիվը ինչ հիանալի մարդ է, այն ձեռի ցեպը բրիլիանտ է, հələ տես ինչ մարդ է,
Այսպես աստղեր ես հովիվ ես մարդու համար։ Աստղեր, որը նվաճելով իր խոսքերի, չգիտեմ, կապկանքներով, ինչով ամբողջ ժողովրդին բարոյորապես կապել էր իրան։ Ինքն էր իշխում, ինքն էր հրամայում։ Սա Աստծո առաջին նորից եմ կրկնում, անհաճելի է, տհաճ է, հակառակ է մինչև անգամ Աստված բարկանում է նման բաների վրա։ Եվ մենք պետք է մեր քայլերը իմանանք, ինչ ենք անում, ուր ենք քայլում, պետք է հասկանանք մեր քայլերը, սիրելի քույրս եւ եղբայրս։ Լավ, մի խոսքով, տեսեք, եւ Տերն էլ նրանց մատնեց Էղգոն թագավորին։ Մի քիչ առաջ ասեցինք Զուարակ թագավորին, այսինքն նմանատիպ մարդիկ, որ փողասեր են դառնում։ Սկսում են չկշտանալ փողից, սկսում են իրանց միտքը փոխել արդեն Եհովա Աստծուց հեռացնել իրանց միտքը ու անընդհատ շահի վրա խոսալ։ Ակնկալել շահ եկեղեցուց կամ ինչ-որ մարդկանցից։ Եվ դրան հաղթում է անհատի որդին։ Անաթի որդին հաղթում է, անատ նշանակում է պատասխաններ։ Այսինքն, երբ որ այդ մարդիկ անում են այդպես, ու դու պատասխան ես տալիս իրանց Աստծո խոսքով, գիրը պատասխանում ես ճիշտ, իրանք չհասկանալով են գնում այդ ուղղությամբ, այդ հասկացողության հետևից, բայց դու պատասխաններ ես տալի Աստվածաշնչյան գրվածքին, դա հաղթանակ է տանում։ Արդեն նրա մտքերը բացվում է, արդեն ինքը հասկանում է, որ ինքը սխալ անում, կամ չի հասկանում, արդեն վերջ։ Հասկանում եք, պետք է մարդ հասկանա, նոր ընտրության առաջ կանգնի։ Պատասխանները Աստվածային խոսքի, այն հայտնության պատասխանները, որը շատերը չունեն, այդ հայտնության պատասխաններն է հաղթանակ տանում, փրկության տանում, ապաշխարության տանում։ Եվ հաջորդը նորից չարություն արեցին, Իսրայելի ժողովուրդը այսքան բանից հետո նորից չարություն անում, պատասխանները թեև հաղթություն են տալի, բայց դրանից հետո նորից չարություն են անում եւ Տերն էլ նրանց մատնում է Հաբին թագավորի ձեռքը, որը թագավորում էր Հասորի մեջ եւ նրա զորագլուխն էր Սիսարան։ Տեսեք, Հաբին նշանակում է խելացի, Հասոր շրջապատված եւ Սիսարան միջնորդություն։ Հաբին թագավորի ձեռքն է մատնում Աստված Իսրայելի ժողովրդին։ Հաբին նշանակում է խելացի։ Գտնվում են մարդիկ, որ Աստվածաշունչը այսինչ համար է, այսինչ տեղը, այսինչ տեղում այսպիսի բան է գրված, մեկ էլ այսինչ տեղում սենց է գրված, խելացի է, ասես նայում ես խելացի է այդ մարդը։ Ու կողքից ես էլ նորահավատ ժամանակ շատ անգամ ասել եմ, ինչ խելացի մարդ է, ես ոնց գիտի Աստվածաշունչը, հրապուրվել եմ իրանով։ Ու ես այդ ժամանակ պատրաստ էի այդ մարդու ասած ամեն բանը անեի, բայց Աստծո ասած խոսքը արդեն փակ էր իմ առաջին, որտեղ ես ականջս տալիս էի մարդուն։ Ես չեմ ասում ականջը չպետք է տալ մարդուն, չլսել մարդուն, բայց ոչ Աստծուց առավել, ոչ գերի գնալ այդ մարդու հասկացողությանը։ Դրա համար խելացի մարդու ձեռքը մատնվեց Իսրայելի ժողովուրդը։ Սիրելիներ, եկեք, եւ սրանց հաղթում է լավ, եւ սրանց հաղթում է Դեբորան եւ Բարակը։ Եվ այդ խելացի մարդկանց կարա Մարգարեուի, Դեբորա նշանակում է Մարգարեուի եւ Բարակ նշանակում է փայլակ։ Եվ սրանք կարա մենակ հաղթեն նմանատիպ մարդկանց։ Տեսեք, ես սկզբից պետք է ասեի սա, դատավորած գիրքը հենց իր վերնակիրը իր նշանակությունը ունի, որ մարդիկ դատում են։ Այսօր ես մինչև չդատեմ իմ կյանքը, իմ իրավիճակը, ասեք ես քայլում եմ, ճանապարհին մի հատ խմած մարդ է գալի ու ինձ հայոյում, օրինակի համար եմ ասում։ Կամ ինչ-որ մեկը մեքենայով քշում է իմ դեմը, սիգնալ է տալի ու հազիվ ավարիայի փորձանքից ասենք ազատվում են։ Դա մի դիպվածք է, որը ես պետք է դատեմ այդ իրավիճակը։ Ես եթե հիմար եղա, այսինքն ես եթե Աստվածային խոսքերը չունեցա իմ մեջ, այսինքն կամ եթե ունեցա, բայց չօգտագործեցի, ես այդ մարդու հետ կռվելու եմ, սիգնալ եմ տալու, իջնելու ենք ու պատմություն անելու։ Բայց երբ որ ես դատեմ արդեն, դատել ես նորից եմ կրկնում ոչ թե դատարանով, բերդ գցես, չգիտեմ ինչ դատելու մասին է խոսքը, այլ իրավիճակը քննել։ Հիսուսն ասեց ճիշտ դատեցիք դուք։ Այսինքն ճիշտ հասկացաք, ճիշտ մտածեցիք, ձեր դատողությունը ճիշտ էր։ Այս իմաստի վրայով, տեսեք, եթե մեկը սիգնալ տա ինձի հայհոյի եւ այլ ճանապարհին, ես դատավորի դերում եմ հլնում այդ ժամանակ։ Երբ որ ես դատավորի դերում եմ հլնում ու արդար դատավորություն եմ անում, ես համբերում եմ։
Համբերում եմ, սիգնալ եմ տալի, մի հատ էլ սիգնալ չեմ տալի, մի հատ էլ ներողություն եմ խնդրում, կներես, թեկուզ ես եմ ինքն է սխալ, ես չեմ սխալը։ Խաղաղություն է տիրը մտեղ, ես դատեցի այդ իրավիճակը եւ այդ դատի մեջ տեսա, որն է չարը, որն է բարին։ Երբ որ ես նորից շարունակեի իրապես վարվեի իր հետ, դա չար է, իմ դատողությունն ասում է, որ դա չար է, չարություն է դա, դրա վերջը վատ ալնելու։ Դրա համար ես դատեցի այդ դատավորության մեջ Աստծո պատվիրաններին ես արդարացեցի։ Հեզություն, համեստություն, խոնարհություն, լռություն։ Լռությունը ես օգտագործեցի եւ ես հաղթեցի ստեղ։ Դատավորություն հետ սա նշանակը, որ մենք ամեն մի հավատացյալ ինչ իրավիճակի մեջ էլ որ կլինի, պետքա դատի ինքը։ Աստվածային մարդը, տեսեք Դեբորան, Գեդեոնը, մյուս դատավորները, Սամսոնը եւ այլը, սրանք դատում են ճշմարիտ ձևով են դատում ու միշտ հաղթող են դուրս գալի։ Ու միշտ հաղթող են դուրս գալի։ Իսկ եթե դատավորություն չանեն, էմոցիաներով ինչ իրավիճակ եկավ այդ պահին, տունը հարս ու կիսուր, ծնողն ու երեխեքը, ամուսինները եւ այլը, ամեն իրավիճակի մեջ դու դատավորի դեպքում դատավորություն պետք է անես ձեր հարաբերությունների մեջ։ Կինդ լեզու դարձրես քեզ։ Առաջ գիտես ինչ, ես երբ որ հոգևոր չէի, հավատքի մեջ չէի, այդ դատավորություն հասկացողությունը իմ մեջ չկար։ Թեև կար, բայց ինձ վրա չէր իշխում այդ դատավորությունը, այսինքն Աստծո խոսքը չկար այդ ժամանակ իմ մեջ։ Երբ որ կինս հանգած մի սխալ բան աներ, հույրերի մոտ բարկանում էի, անարգում էի կնոջս անպատիվ խոսքեր էի ասում, կինս գլուխը կախեթում էր։ Դա դատավորություն չէր, ստեղ արդեն սատանան էր փառավորվում, սենց ասած։ Ես չէի կարեմ դատեի, որ հույրերի մոտ ես ինչ եմ անում, իմ ընտանիքին խայտարակ եմ անում, կնոջս ցածրացնում եմ եւ այլը, այդ դատողությունը իմ մոտ չկար։ Բայց երբ որ անցա հոգևոր վիճակի մեջ, արդեն քրիստոնեությունը վերցրեցի ու Քրիստոս ասեց ինձի նմանվեք, որ ես հեզ եմ ու սրտով խոնար, դատեցեք ինձ ոնց որ ես եմ դատում, արդարության համար ես աշխարհին եմ դատում։ Այն ժամանակ ես հասկանալով, արդեն երբ որ կինս մի սխալ բաներ անում հյուրերի մոտ, ես լուռ էի մնում, կամ կատակով ծիծաղով շրջանցում էի հետի, որ խաղաղությունը տիրեր, ու ես դառնում էի դատավոր արդեն, այսինքն հաղթում էի այդ իրավիճակը։ Այդ իրավիճակը տիրոջ կամքի համապատասխան էր անցնում։ Ահա դատավորության միտքը, դատավորության իմաստը, ես վերջերս մի հոգի ինձի գրում է, բա այ ախպեր ջան, ինչ ես փիլիսոփայություն անում, ինչ ես ընկե խորացե Աստվածաշնչի խորհուրդներ ես անում, ինչ ես անում, ասու խոսքը կարդա քարոզա մարդկանց ու լուր մնա էլի, ինչ ես դրեքեզի բանի տեղ սաղին դատապարտում ես սաղին, սիրելիներ, ես ոչ մեկին չեմ դատապարտում, ես մեղքին եմ դատապարտում։ Ես նորից ու նորից եմ ասում, մեղքին եմ դատապարտում, Հիսուս նայեց եկա աշխարհին մեղքի համար դատապարտելու։ Իսկ անհատ մարդկանց չեն դատապարտում, այս դատապարտության խոսքը, երբ որ քեզա կպես իրելիս, ու դու հանդիմանվում ես, նշանակում է քո միջի մեղքն է քեզ հանդիմանում։ Էդի շատ լավ է, ես քեզ չեմ ճանաչում, ինչի համար հանդիմանեմ կամ ինչի համար կռվեմ քո հետ, ես մեղքին եմ հանդիմանում, որը Աստված էր, Հիսուսն էր հանդիմանում մեղքին։ Հանկարծ չմտածեք երբեք, որ ես իշխելով, տիրելով ուզում եմ գրավեմ ձեզ, ուզում եմ չգիտես ինչ անեմ, ոչ, ես միշտ խոսում եմ հակառակ մեղքին, ես միշտ մեղքին բացահայտում եմ, որ դուք փախնեք այդ մեղքից։ Ես իմ երեխուն ոնց եմ շատ ժամանակ ասում, որ սա չի կարելի, սա կարելի է, կամ դուք ձեր երեխեքին, դուք ձեզանից փոքրներին, որ չեն հասկանում այդ բանը։ Թեկուզ քո հասակին ելնի մեկը, բայց երբ որ այդ փորձառությունը ինքը չունի, դու ունես, դու սովորացնում ես, բացատրում ես իրան այդ փորձառությունը։ Սրա մեջ վատ բան չկա, սիրելիներ։ Սա է դատավորությունը։ Այս դատավորած գիրքը սա է մեզ սովորացնում, որ մենք պետք է դատենք, ոչ թե մարդկանց, ոչ թե գավազանով պետք է ծեծելով դատենք, այլ այդ իրավիճակը դատենք ու հաղթանակ տանենք, հաղթողներ դուրս գանք։ Հաղթանակներ մեր նորից եմ ասում, ես կարող եմ լուր մնամ, մի հապտակ ինձի խփեն, ես լուր մնամ, ու ես հաղթող լինեմ, ես դատավոր ու հաղթող լինեմ այդ իրավիճակի մեջ։ Բայց ֆիզիկապես աչքերով նայող մարդիկ, կողքի մարդիկ կասեն, «Էս ինչ Աստված թույլ տվեց, հələ ծեծեցին, հələ գլուխը կախերա», չեն հասկանա իրանք։ Սա աստվածային է այս դատավորությունը։ Այս դատավորությունը աստվածային է, Քրիստոսին ծեծեցին, դուք պատկերացնում եք մեր Գիբսոնեին կինոնով տեսելա կհասկանա, ամենածանր պատիժներով, ամենածանր ծեծերով ծեծեցին ու արունը հոսում էր իր վրայից։
խաչի վրա մահացավ ինքը, այն աշկերը, որ տեսնում է մարմնավորով, կասի, որ հաղթեց այդ մարդը խաչի վրա, ոչ մեկ, հակառակը ծիծաղում էին, թե ասու որ թե հիչի դե, այ հենց իջներ կլինի հաղթանակ, բայց ոչ, հոգևոր հաղթանակը լուր մնալը, հենց աղոտ կանելն էր իրանց համար, ցավ քաշելն էր իրանց համար, այն հեզություն, համեստություն, խոնարհությունն էր, հենց այդ հաղթանակը, որը Քրիստոսը խաչի վրա տարավ։ Սա է դատավորությունը, որովհետև Հիսուսը ամեն դատավորություն, ամեն դատ հանձնել էր հորը։ Դրա համար ինքը լրիվ ամեն բան թողել էր, սպասում էր հորը հայրի իշխանի։ Եվ հայրն էլ հաղթություն տվեց իրան, հարություն տվեց ու հաղթանակեց իրան, թագավորների թագավոր օծեց ու դրեց երկնքում, որ համ երկնքում, համ երկրի վրա ամեն անուն իր անունով է։ Մի խոսքով, լավ, տեսեք։ Հաջորդ դատավորը լավ Գեդեոնը։ Գեդեոնը ընտրվեց դատավոր, որը նշանակում է անօրենությունը խափանող։ Այսքան որ խոսացինք մենք այս անօրենություն վիճակները, անօրեն վիճակները խափանող, սա է Գեդեոնը։ Տեսեք լավ, ասենց, այն որ ասեցի կինս մի բաներ ասում, ես լուր էի մնում, ու դրանով իմ հաղթանակներ, չէ, դրանով ես անօրենությունը խափանում էի, որովհետև եթե առաջ, որ հավատքի մեջ չէի, այդ ասենք կնոջը սխալը, ես գոռալով, հայհոյելով, անպատվելով էի առաջ տանեմ, այդտեղ ոչ դատավորություն կար, դա աշխարհիկ դատավորություն էր, սատանայի դատավորություն էր սա, որը պարտության է տանում։ Բայց աստվածային ոչ դատավորություն կար, ոչ բան։ Իսկ Գեդեոնը անօրենությունը խափանում էր, որտեղ եթե ես այտենց վարվեի, այսինքն անպատվեի կնոջս, բոլորի դիմաց խայտարակ անեի իրան, դա անօրենությունը կշատանար։ Այդ դեպքում անօրենությունը կավելանար։ Բայց Գեդեոնը անօրենությունը խափանում է, հենց դեմն առնում է։ Աբրահամը, երբ որ Ղովտի հովիվներն ու Աբրահամի հովիվները վիճում էին իրար հետ, Աբրահամի մեջ կար այդ դատավորությունը։ Ղովտին ասեց, ինչի համար վիճվեն ու կռվեն, աշխարհը մեր դեմը չի, նա խափանեց այդ անօրենությունը։ Անօրենությունը խափանողը հենց սա է նշանակում Գեդեոնը սիրելիներ, որի հաղթությունները շատ են գրված Աստվածաշնչի մեջ։ Տեսեք, Գեդեոնը 70 որդի ուներ, որտեղ շատ կանայք ուներ։ Գեդեոնը հաղթում էր մադիամացիներին։ Օրեբին և Զեբին կողոպուտ գիշատիչ սպանեց։ Տեսեք, Գեդեոնը շատ կանայք ուներ և 70 հատ որդի ուներ այդ կանայքից։ Սա ինչ է նշանակում։ Անօրենություն խափանողը շատ որդիներ ունի, որդին մենք գիտեք շարունակության սերունդն է, իմ հասկացողության շարունակության սերունդն է։ Հիմի տեսեք, մենք հասել ենք դատավորած գրքին, Մովսեսը էլ չկա, բայց Մովսեսի իմաստությունը կա, Գեդեոնի մեջ էլ կար, Հեսունհավեի մեջ էլ կար, և Հիսուս Քրիստոսի մեջ էլ կար, հասավ նրան մինչև։ Հիսուս Քրիստոսը այն որ փոքր ժամանակ ասում է իմաստություն էր սովորը, մաճը մեր հասագով էր և իմաստությունով, հենց այս իմաստությունը մովսեսական իմաստություն էր, աստվածային օրենքների վրա էր հասունանում ու զարգանում ինքը, այսինքն Մովսեսը կար հələ, ուղղակի աճում էր, զորանում էր, զարգանում էր իր իմաստությունը։ Հիմի 70 որդիները, ամեն մի որդին, ամեն մի իմաստության շարունակությունը մի անօրենություն էր խափանում։ Մի անօրենություն, մեկը ենթադրենք կաշառքներ, շարունակության սերունդը, ես կաշառքը չեմ սիրում, դա իմ որդին է, որ ես չեմ սիրում այդ կաշառքը։ Եվ կաշառք չտալով խափանում եմ այդ անօրենությունը։ Այսինքն եթե ես կաշառք տայի, անօրենություն կտայի, Աստված կմատներ ինձի, Աստված կհեռանար ինձանից, իմ մեջ անխաղաղություն կներ, ես պարտություններով կլցվեի։ Կաշառք չտալով ես հաղթեցի, իմ դատավորությունը հաղթեց։ Այն մյուսը, մեկը հայոյում է ինձի, ես օրհնեցի իրան, հաղթեցի, դա իմ մյուս որդին է։ Հասկանում եք, մի ուրիշ տեղ լուր մնացի, դա իմ մյուս որդին է։ Եվ սենց 70 հատ որդի ուներ Գեդեոնը, անօրենությունը խափանողը 70 ճյուղերով ինքը դատավոր էր, զորավոր էր ինքը։ Մի քիչ խորը մտքեր եմ ասում, աշխատեք ըմբռնել սիրելի քուրեր եւ եղբայրներ, որտեղ իրականում սա մեր մեջ է կատարվում, մեր կյանքի ընթացքում, ապաշխարության կյանքի ընթացքում մեզ շատ է պետք գալու սա։ Շատ է հեշտացնելու մեզ ասուն մոտենալու համար, որտեղ այս խոսքերը բոլորը աստվածային խոսքեր են ու կարևոր խոսքեր են սիրելիներ։ Ու ինքը շատ կանայք ուներ, ինչ է նշանակում կանայք, ասել եմ, ցանկություն, կինը մարդու ցանկությունն է, ես ցանկություն ունեմ, որ լուր մնամ, եթե մեկը ինձի կանպատվի,
Ես իմ ցանկությունս վարվում է, որ մեկը իմ երեսին ապտակի մյուսս դարձնեմ իրան։ Դա իմ ցանկությունն է։ Ու երբ որ գալիս է պահը, որ մեկը անիծում է, ես օրհնում եմ, լուր եմ մնում այդ անեծքի դիմաց։ Դա իմ որդին է, գործն է արդեն, լռությունը իմ գործն է, որը տանում է հաղթություն։ Որը տանում է հաղթություն։ Նորից եմ կրկնում, հաղթությունը ինչի, որ սպանելով էթաս ասես հաղթեցի։ Ոչ, Հիսուսը սպանվելով հաղթեց։ Հիսուսը լռությունով, խոնարհությունով, համեստությունով հաղթեց։ Եվ այսօր մի մոռացեք, որ մեր մեջ է Հիսուս Քրիստոսը։ Այսօր մեր մեջ է Հիսուս Քրիստոսը, այդ հատկություններով մեկտեղ մեր մեջ է։ Սուրբ Հոգին էլ է մեր մեջ, որը զորություն է տալի, որ այդ գործողությունը մենք կատարենք, նմանվենք Հիսուսին, որ։ Տեսեք էլ ովքեր էին դատավորները, Յայիրը, որը նշանակում է Եհովան կլուսավոր է։ Լուսավորված ես դուլնը, այն ժամանակ, երբ որ լռություն ես, չարի դեմ բարիով հաղթում ես չարին, այն վատ լուսավորվում ես դու։ Երբ որ իմաստուն ես վարվում, դատավորությունը ճշմարիտ դատավորություն ես անում, դու լուսավորվում ես։ Հենց լուսավորվեցի, դա դատավորություն է արդեն։ Դու դատում ես, ճիշտ ես դատում, որ լուսավորվում ես։ Ճիշտ ես մտածում, որ լուսավորվում ես։ Եփրայեմը, Եփրայե, Եփթայե, նշանակում է ընդդիմացող։ Եփթայի դատավորությունները եւ հաղթությունները շատ է գրված դատավորած գրքի մեջ։ Դատավորություն անում ու հաղթություններ է տանում։ Իսկ Եփթայեմ նշանակում է ընդդիմացող։ Մեղքին պետք է մենք ընդդիմանանք, պայքարենք, ջանք անենք, ասենց ասած, մեր լեզվով ասած ջանք պետք է անենք։ Երբ որ մեկը ինձի չորը ասեմ կամ անիծում է, դուք չմտածեք, որ ես հեշտությամբ օրհնում եմ իրան։ Ես պետքա ջանք անեմ, որ հաղթեմ այդ իրա։ Ես պետքա այն վահանն ունենամ, որ այդ բառերը չհասնի իմ մեջ ու չվիրավորի ինձի։ Ընդդիմացող, պետքա ընդդիմանամ այդ մեղքին։ Եթե ընդդիմացա այդ մեղքին, ես դատավոր եմ արդեն, հաղթություն եմ տանելու։ Ես ճիշտ դատավորություն արեցի, Աստվածը Աստծու կողմից դատավոր եմ ես ըլնեմ արդեն։ Ու հաղթություն եմ տանում, անպայման հաղթություն եմ տանելու։ Բեթլեհեմացի Աբեսանը, Բեթլեհեմ նշանակում տուն կերակուրի, Աբեսանը պայծառ։ Դա էլ եղավ դատավոր։ Տուն կերակուրի, երբ որ դու այս Աստվածաշունչը մեր կերակուրն է, մեր կերակուրն է, երբ որ ես Աստվածաշունչի մեջ եմ ապրում, իմ տունը այս Աստվածաշունչի մեջ է, այս տուն կերակուրի մեջ է, այն ժամանակ ես հաղթություն եմ ունենում արդեն։ Այն ժամանակ ես արդեն պայծառ գիտեք ոնց փայլում եմ ես արդեն։ Երբ որ Աստվածաշունչով եմ վարվում, Աստվածաշունչը կերակրվում եմ, ես փայլում եմ արդեն։ Ի՞նչն է փայլում։ Իմ կյանքը, իմ դուրսը, ուրախությունից ես փայլում եմ։ Որ Աստված ներել է ինձի, որ Աստված կյանք է տվել ինձի, որ Աստված առաջնորդում է ինձի, որ Աստված այս մարդուն սիրտը խստացեց, որ ինձի անիծի, որ ես էլ տենա լուր կմնամ, կորցնեմ իրան, թե իրապես իրան կանիծեմ։ Ուրախանում եմ, փայլում եմ դրանով, հենց որ անիծում է փառքը, իմ հավատքը, հասկացեք, սիրելի քուրիս եւ եղբայրս, այնքան մեծ է, որ ես հասկանում եմ, որ Աստվածանից է, ամեն բան Աստվածանից է։ Եթե ամեն բան Աստվածանից է, ուրեմն այդ մարդու անեցնել է ինձ Աստվածանից։ Հիշեք Դավիթին, երբ որ անիծում էին։ Զորապետներն ասին, թող դրա լեզուն լկտրենք, այդ ինչա մեր թագավորին անձում, ասես թողեք Աստվածը թույլ տվե։ Ինչքան էր պայծառ։ Ինչքան էր Դավիթի միտքը պայծառ, որ ինքը տեսնում էր, որ Աստվածը թույլ տվե իրան, որ իրա դե ինքը մարդ է, ասենք իրա մեղքերի համար, իրան զորացնելու համար, չգիտեմ ինչի էլ ինչերի համար, բայց Աստվածը թույլ տվե, որ ինքը համբերի ու ինքը փայլի, պայծառան այդ իրավիճակի մեջ։ Նույնպես Հիսուսը խաչի վրա հանգիստ էր, ինչի համար, որտեղ գիտեր ինքը, որ դա Աստվածանից է։ Եվ այդ պայծառությունը, փայլատակությունը անպայման դատավորություն անում, այսինքն ճիշտ է դատում, ճիշտ է վարվում, որ պայծառանում է։ Տեսեք, հաջորդ դատավորը Զաբուղոնացի Ելոնը։ Զաբուղոն նշանակում է բնակություն, Եղոնը կաղնի զորավոր, դրանք էլ են դատավորներ դառնում։ Փարաթոնացի Նելելի որդի Աբդոնը։ Փարաթոնացի նշանակում է գագաթ, Նելելի զորություն, Աբդոն էլ ծառա, դա էլ է դատավորն է։
Երբ որ դու գագաթնակետին ես արդեն ամեն բան հասկանում ես, ամեն բան գիտես, զորությունով ես լցվում։ Եվ այդ քո իմացածը ու զորությունը քեզ թույլ է տալի, որ ծառայություն անես։ Ծառայում ես մարդկանց։ Սա ճշմարիտ դատավորն է աստվածային։ Հասկանում եք, չէ՞ սիրելիներ, դու արդեն մի խոսքի մեջ գագաթնակետն է քո մեջ, արդեն հասկացել ես լրիվ, սիրում ես այդ խոսքը։ Եվ այդ խոսքը քեզ զորություն է տալի, այդ սիրելը քեզ զորություն է տալի, որ դու ծառայես մարդկանց։ Սա էլ է ճշմարիտ դատավոր Աստծո առաջին։ Լավ, դուք մանրացեք այս իմ ասածները, շատ խորը մանր, որոճացեք սենց ասած այս խոսքերը աստվածային, լիքը հայտնություններ կգտնեք եւ աշխատեք այդ հայտնությունները գտնեք ձեր կյանքի մեջ։ Հանկարծ չկարդակ ասեք, «Արեին եղբայրը ինչ լավն է, տես էնի է, հա, այդ իսկական»։ Կամ հələ տես որ գրված է այն վատ այդ եղբոր մասին է ուրեմն իմ մասին։ Բոլ լավն էլ վատն էլ քո վրա վերցրա։ Իսկ այն եղբայրների համար դու միշտ աղոթ կարա, թե լավի թե վատի համար։ Դու դատավորություն արա, դու դատա տես, որ ինքը ճիշտ չի անում, աղոթ կարա իր սխալը ուղղելու համար։ Դու դատավորություն արա տես, որ այն մյուս եղբայրը ճիշտ է վարվում, դու փառք տուր Աստծուն այդ եղբոր համար։ Բայց դրանցից առավելը քո տունը սարքա, քոնը պատրաստա, սկզբից քո մասին մտածի։ Քո վրա դատավորություն արա։ Եվ վերջապես շատ համարներ եմ հանես իրեն, բայց ես էլ կարդամ ու Մանուեի որդի Սամսոնը դարձավ դատավոր։ Տեսեք, Մանուե նշանում է հանգիստ, Սամսոն երևելի, արեգակնային։ Երբ որ դու հանգիստ ես ելնում, խաղաղ ես ելնում, դու երևելի ես ելնում։ Այսինքն, երբ որ մեկը ինձ անարգում է, ես լուռ եմ մնում, այդ իմ լռությունը, երևելիությունը, արեգակնային է, փայլում է։ Հոգևոր մարդիկ, աստվածային մարդիկ, երկնքում հրեշտակները սենց ասած ուրախանում են, որ այդ անարգանքի դիմաց լուռ մնաց։ Համբերեց, որ ներեց այդ անարգանքի դիմաց։ Սա հենց Սամսոնն է սիրելիներ, շատերից հայտնի, շատերս գիտենք Սամսոնի մասին, շատ անգամ են շատերը խոսացրել, որ ինքը ուխտավոր էր։ Մենք այսօր բոլորս էլ ուխտավոր ենք, ուխտ ենք կապի Աստծո առաջ։ Այն օրվանից, երբ որ ընդունել ենք Հիսուս Քրիստոսին, խոստացել ենք, ուխտ ենք կապի, որ ծառայելու ենք քեզ։ Իմ կյանքը քոնն է, արդեն էլի մչի։ Այսպես մի հատ ուխտավոր էլ Սամսոնն էր, որի ուժը մազերի մեջ էր։ Այսօր մեր ուժն էլ է մեր մազերի մեջ։ Մազ մենք հասկացողությունը ամենքս գիտենք, որ շնորհք հասկացողությունն է։ Աստված մազը ստեղծեց, որ ծածկույթ, կնոջը ծածկույթ լինի։ Իմ ցանկությանը ծածկում է, ցանկությանս մեղքերը ծածկում է իմ մազերը։ Այսինքն իմ սխալները իմ շնորհքն է ծածկը։ Իմ մազերն է ծածկը։ Մազը շնորհք խորհրդապատկերն է։ Երբ որ մեկը ես գիտեմ, որ ես մեղավոր եմ, այն հին Ադամի մեջ է, բարի բան չկա այդ Ադամի մեջ, ինքը լրիվ մեղավորների գլուխն է, Պողոս առաքյալի խոսքերով ասած։ Գիտեմ նաև, որ Հիսուս Քրիստոսն է իմ մեջ, զորությունն է իմ մեջ նստած։ Գիտեմ նաև, որ ես այս երկուսը իրար հետ պայքարի ու կռվի մեջ են։ Եվ երբ որ ես լսում եմ Քրիստոսի խոսքերը, լուռ եմ մնում, նշանակում այդ իմ շնորհքն է, ծածկեց իմ մերկությունը, իմ լուռ մնալը զորացրեց ինձ, արեգակնային դարձեց։ Դրսի մարդիկ ինձ տեսնելով ասում են, «Ո՞յ ինչ զորավոր մարդ է, ոնց համբերեց, ես լնեի չէի կարող համբերեի, սրա այս անպատիվ խոսքերին տես ոնց համբերեց»։ Փայլում եմ ես։ Սա հենց Սամսոն հասկացողությունն է, որի ուժը նորից եմ կրկնում, շնորհքի մեջ է, մազերի մեջ է։ Որն է մազերի շնորհքը, ուժը։ Համբերություն, լռություն, խոնարհություն, սեր, երկայնամտություն, եղբայրասիրություն, աստվածպաշտություն եւ այլ, սրանք բոլորը շնորհքներն են, որը զորություն են տալի մեզի, որը զորացնում են մեզի։ Մեր բոլոր հավատացյալներին այս շնորհքներն են զորացնում։ Դա մազ հասկացողությունն է սիրելիներ։ Եվ տեսեք, մի անառակ կնոջ է սիրահարվում Սամսոնը, որը անունն էր Դալիլա, որը նշանակում է նվաղում թույլ։ Նվաղում թույլ։ Այդ ժամանակ փղշտացիների հետ էր կռիվը, պայքարը փղշտացիների երկրում էր։ Փղշտացի նորից եմ կրկնում կոչմա գաղթական, գաղթել մի տեղից մյուս տեղը, թափառական, մտքի թափառական, ոչ թե ֆիզիկական։ Մտքով թափառել, աստվածային խոսքը անտեսել թափառել մի ուրիշ տեղ, այստեղից անտեսել անցնել են մյուս տեղը, թափառական, հաստատուն ու ամրոց այն Սիոն լեռը, որ կա ասում է, այդ Սիոն լեռը թափառական չի, հաստատուն խոսք է, բայց թափառականը հարթավայրի տեղ է, որտեղից տեղ թափառում են մարդիկ, թափառական են կոչում։ Դրա համար Սամսոնը, տեսեք, ուխտավորը,
Աստծո ուխտավոր ամեն մի հավատացյալ ինքը փղշտացիների թափառականների մեջ թշնամի էր ինքը թափառականներին։ Ես ասում եմ եղբայր տա պետքա ներես այ աղբեր ջան սխալը արեմ մենք էլ ենք երբեմն սխալ ոնց գրված է հեսա գրված է հանեք գցեք դուրս եկեղեցուց կամ հեսա գրված է տունդ միթող հետը հասմիկ է գրված է չբարևեք դրա հետ թափառմա այն խոսքից որ ասում է սիրի եղբորը թափառմա այս մյուս խոսքի մեջ գաղտնա այս մյուս խոսքի մեջ իսկ ինչն է գաղտել տալի իրան իր միջի ատելությունը իր միջի տգիտությունը իր միջի կռապաշտությունը իր միջի Աստծո բացակայությունը որ Աստված չկա իր մեջ ինքը չի կարող արդար դատավորություն անի եւ դրա համար ճշտամիա դառնեմ ճիշտ դատավորին որը ստեղ ներկա պահում Սամսոնն է ճշտամիա դառնեմ եւ Սամսոնը շատերին սպանում է շատերը վերացնում է բայց քանի որ Սամսոնի ցանկությունը Դալիլան էր թույլ նվաղուն ցանկություն ուներ ամեն մի ուխտավոր երբ որ մենք ուխտավոր ենք մեր համար դժվար է հասկանում եք երբ որ ես ասենք թե ծոմ չեմ պահում հաց էլ չկա ուտելու սպասում եմ որ իրիկունը պետքա հաց կինս բերի դաշտը նոր ես դաշտում հացը ուտեմ ես ճիշտ ասոված եմ բայց համբերում եմ բայց որ ես ուխտ եմ կապել պետքա ծոմ պահեմ ու կողքս բոլորը ուտում են արդեն էլ չեմ դիմանում թույլ ու նվաղում է ինձ ցանկությունը ծոմ եմ պահել բայց դեմս ուտում են իմ սիրած կերակուրները արդեն տանջվում է թույլ է իմ ցանկությունը կարող է ծոմի մոռանամ միանգամից վերցնեմ ուտեմ ես օրինակ եմ ասում սա դրա համար թույլ ու նվաղում է ամեն ուխտավորի կինը ցանկությունը դրա համար փղշտացիներից մեջ շահ վերցրեց կինը Դալիլան այսպես է գրված Աստվածաշնչի մեջ եւ մեծ արծաթ վերցնելով մատնեց Սամսոնին համոզելով Սամսոնին թե քո ուժը ասա Սամսոնն էլ ասեց ուժը ինչի մեջ է մազերի մեջ է եւ նա փղշտացիներին ասեց գիշերը կտրեցին մազերը մի խոսքով ուժից ընկավ ինքը եւ հաղթեցին Սամսոնին գիշերը մազերը կտրելը լավ է սպառնել ասեմ ի՞նչ է նշանակում գիշերը Սամսոնի մազերը կտրեցին երբ որ նա քնած էր գիշերը փորձության խորհրդապատկերն է մենք ամենքսել գիտենք որ փորձություն երբ որ գալիս է գիշեր հասկացողությունն է գիշերն է մարդու վրա փորձություն գալի եւ այս գիշեր հասկացողության մեջ երբ որ փորձությունը գալիս է իմ շնորհքից ընկնում եմ արդեն ես երբ որ ես ուրախ լինեմ ամեն բանը իմ տեղին լինի ամեն ինչը երջանիկ լինեմ կարող է դիմացինի անիծելուն ես օրհնեմ բայց որ գիշերա նեղված եմ տրտմած եմ այն մի բանի վրա այն մյուսի վրա արդեն թույլ ու տկար եմ գիշերա փորձությունա այն մյուսի անեց կել ես չեմ կարող օրհնությունով պատասխանեմ արդեն բորբոքվում եմ արդեն կտրվում է իմ մազերը գիշերը արդեն իմ ցանկությունը էլ չի համբերեմ ու սկսում եմ մեղ գործելը եւ սենց Սամսոնի մազերը կտրելուց հետո Սամսոնի ուժը տկարացավ արդեն Սամսոնին ով ինչ ասեց ասում էր Սամսոնը պատասխանում էր իրան եւ սենց թուլությունը տիրելով նրան սպանեցին աշկերը հանեցին եւ այլ սրանք էլ են բոլորը խորհուրդներ ժամանակը չերիքի այդքանի մասին խոսամ չերներ տեսեք իսկ եթե մենք նայենք ֆիզիկապես ուղիղ Սամսոնի պատմությանը մազերի մեջ ասո ուժն էր օй երկու սները ես չեմ պատկերացնում այդ մեծ տան մեջ հələ ֆիզիկական լոգիկայով եկեք մտածենք այդ որ ամբողջ կրիշը այդ երկու սների վրա էր հենված իրար կողք էին որ Սամսոնը ձեռներով հասրեց բռնել մեկը այն կողմը մի 10 մետր առնված իրարից հեռու կլինեին այդ սները այս գրված է որ Սամսոնը գրգեց բրցրեց եւ այլ սրանք հոգեվոր խորհուրդներ են բոլորը ես այսքանն ասեցի մարմնավոր հասկացողի համար որ մարմնավոր հասկացողությունը կուրացնում է մարդուն մարմնավոր հասկացողությունը հեքիաթի ու առասպելի է տանում մարդուն որի մեջ օգուտ չկա որի մեջ փայլել չկա, որի մեջ ուժ ու զորություն չկա։ Ես պետք է այնքան սպասեմ, շատ մարդիկ կան մազերը կարող է երկար պահեն, որ ոյ Աստված կարող է մազերից մեջ ուժ դնի, ես էլ սենց ուժ եղնեմ։ Մարմնավոր հասկացողությունը դրան կտանի, իսկ հոգևոր հասկացողությունը նորից եմ կրկնում, քո ուժը, քո համբերությունն է։ Քո ուժը, քո խոնարհությունն է, քո ներելն է, քո զիջելն է, քո սիրելն է։ Սրանք են ուժ։ Սրանք են, որ հաղթում են քո թշնամիներին։ Իսկ իմ թշնամինով հակառակությունը, կռիվը, դատը, բամփասանքը, բաժանությունը, ատելությունը եւ այլ, սպանությունը եւ այլ։ Սրանց ես հաղթում եմ իմ այս հոգու պտուղներով, որը իմ ուժն է։ Եվ ամենագլխավոր դերում ստեղ Դալիլան էր,
ցանկություններ մարդու եւ հետեթանք ծննդոց գիրքը, որ Եվան էլ Ադամի ցանկություններ մեղ գործեց, Եվան գործեց։ Եվան պարտվեց, Եվան տեսավ հաճելիա, քաղցրակինքին, տեսքին հաճելիա տեսքին, դրա համար իր ամուսնուն տվեց, ամուսինը չասեց, չեմ ուզում, Աստված պատվիրելա չուտել, չեմ ուզում, ոնց կասել, որ չեմ ուզում է հենց Եվան էր իր ցանկություններ, իսկ իր ցանկությունը նա խեղդում էր, թե ուզի, պետք է ուզես էսի, պետք է ուտես էսի։ Դրա համար Ադամը առանց ոչ մի բան ասելու վերցրեց ու կերավ։ Այսօր մեր ցանկությունը, որ մեզ սպանում է, եթե Աստծո խոսքը մեր մեջ, որ ասելա չուտես, ոնց որ Ադամին էր ասել, եթե Աստծո խոսքը մեր մեջ զորավոր ուժ չլինի, մենք չլսենք Աստծո խոսքին, մեր ցանկությունը անընդհատ մեզի մեղքի կգցի, մեղքի մեջ կտանի։ Դրա համար Աստծո խոսքն է, Հիսուս Քրիստոսն է, որ ցանկությանը ասում է ցանկություն խոնարհվի ամուսնուդ առաջ, ասինքն ամուսնուդ գլուխը ես եմ։ Խոսքերի առաջ, Աստվածային խոսքերի առաջ խոնարհվի, լուռ ու ես այդքան հասկանալով հենց տեսնում եմ, որ ցանկությունս ուզում է այդ մի բանը, Աստծո խոսքն ասում է չի կարելի։ Հնազանդվի, հնազանդես քո ցանկությանը։ Ես զսպում եմ ինձ, իմ ցանկությանը լրացնել եմ տալի, որպեսզի Աստծո խոսքը կատարեմ։ Իսկ եթե Աստծո խոսքը չկա իմ մեջ, թույլ է կամ մարմնավոր է, ոնց որ Ադամի մեջ, Ադամը հող էր, մարմնավոր էր, այն ժամանակ գերի եմ արդեն ես իմ ցանկությանը, իմ ցանկությունն ինչ ասեն եմ անելու։ Այսքան ամենքի շինության համար սիրելի քուրեր եւ եղբայրներ, եղեք զորացած Տեր Հիսուս Քրիստոսի անունով, եղեք հոգևոր մարդիկ, ոչ թե մարմնավորներ։ Աստծո խոսքը հասկացեք հոգևոր սիրելիներ։ Հոգևորն է կյանքը, հոգու մեջ է կյանքը։ Մարմինը շահ չունի, մարմինը այսօր կա վաղը չկա։ Մարմինը քեզ ձգում է մահվան, հոգին քեզ ձգում է փրկության։ Մի տատանվի, եղի դատավոր։ Կյանք թե մահ։ Միթե այդքան հիմար պետք է որ ասեմ մահը, այս մի վարքյանը լավ ապրեմ, դրանից հետո հավիտենականությունը ինչ ուզում ալնի։ Միթե տենց, աշխարհի մարդիկ խելացի են, քան թե հոգևոր մարդիկ։ Աշխարհի մարդիկ գիտեն, որ նա իրանց օգուտի համար դաբից են ելնում ու հասնում են։ Բայց հոգևոր մարդիկ գիտեն իրանց օգուտը, բայց չեն հասնում, դաբից չեն ելնում։ Հոգինա փրկությունը, հոգինա կյանքը, սիրելի քուրս եւ եղբայրս։ Շատերն ասում են, մենք հոգևոր ենք, ես էլ եմ հոգևոր, հասկանում Աստվածաշունչը, բայց լրիվ մարմնավոր է խոսում։ Լրիվ մարմնավոր է խոսում։ Ես ասում եմ, որ դուք ամեն իրավիճակի մեջ տեսնեք, դատավորություն անեք։ Դատեք այդ իրավիճակը։ Հոգևորը ասուն հաճելի է, թե չէ։ Թե մարմնավորը սատանային է հաճելի։ Որն անեմ, որ լավ լինի, ոնց անեմ, որ լավ լինի։ Եթե ես դատես քո մեջ ու որոշում կայացնես Աստվածային որոշում, Աստվածային խոսքի համապատասխան, 1, 2, թեկուզ սայթակես ընկնես չկարենաս միջև վերջ կատարել այդ ցանկությունը, բայց 1, 2, 3 կտենաս, որ Աստծո զորությունը կգա քո վրան, արդեն դու Սամսոնի պես 1000 հոգին ինչա 250 քանդելն ինչա։ Ոչ մի բան արդեն, դա նմանա ոնց որ մի բաժակ ջուր խմես, այս մեր ժողովրդական խոսքի ասացվածքի պես։ Այսպես հեշտությամբ կհաղթես արդեն ամեն չարությանը։ Ոչ թե չարությունը կգա քեզ կհաղթի, կասես արա դե անուժ եմ էլի, դե մարմին եմ էլի, չկարեցա էլի, բայց իհարկե չես կարա որտեղ դու ես։ Իսկ եթե Քրիստոսը լինի քո մեջ, դու Քրիստոսին տեղ տաս, խոսքին տեղ տաս, հոգուն տեղ տաս, հոգու համար անհնարին բան չկա։ Արդեն էլ չկարենան բառել, դու չես էլ իմանա այդ ինչ բանա, որտեղ Աստված անում, իսկ ասում մոտ չկարենա չկա։ Լրիվ հաղթությունը ասում մոտ։ Այսքան է, սիրելի քուրս եւ եղբայրս։ Եղեք օրհնված, ամեն։